Երկչույն պրոտի մասնակցությամբ տեսանյութ է տարածվել համացանցում, երկչույն խոսում է Նիկոլ Փաշինյանից վախենալու մասին։ Նա նշում է, որ 5000 տղաներ են զոհվել, Արցախն էլ կորել է եւ ոչինչ չունի կորցնելու։ Ես կորցրել եմ Արցախի կեսը, 5000 երիտասարդ երեխա, ես ինչ ունեմ կորցնելու, որ Նիկոլից վախենամ։ Հավելենք, որ Շպրոտը վերջերս Հայաստանում էր։ Նրա խոսքով անընդհատ ցանկություն ունի վերադառնալ հայրենիք, քանի որ կարոտը ճնշում է իրեն։ Կարոտն անասելի է, միայն մայրիկի չէ, որ կարոտում եմ, գնալով սաստկանում է նաև հայերի կարոտը։ Ուզում եմ վերադառնալ, բայց այստեղ ես ինձ այնքան ապահով եմ զգում, որքան Միացյալ Նահանգներում։ Ինձ մեղավոր եմ զգում մայրիկիս առաջ, որ հեռու եմ իրենից։ Ինչքան էլ ֆինանսապես օգնեն, դա չի փոխարինի ֆիզիկական ներկայությանս։ Յուրաքանչյուր զավակ պետք է լինի իր ծնողի կողքին, երբ նա ծերանում է, ասել է նա ու հավելել, որ այս անգամ նա աշխատանքային այցով էր գտնվում նաև Հայաստանում, դեռ այնց հետո նա թողարկեց իր տեսահոլովակը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։